Ողջունում եմ բոլորիդ, կխնդրեմ, որ մի հատ ձեր էկրանները բացեք, ձեր գեղեցիկ տեսքը տեսնեմ։ Ապրեք, ես ինձ սիրուն աղջիկներ են։ Շատ լավ։ Մարիաննա, ես համակարգչով եմ, կամերա չունեմ։ Ոչինչ, լավ, քեզ ներում ենք, մյուսներն էլ։ Երեխեք բացեք, ինչի եք ամաչում ձեր տեսքից։ Այդ ես ինձ չեմ ամաչում, դուք եք փակել։ Շատ սիրուն, լավ աղջիկներ են, լավ տղաներ են, ողջունում եմ բոլորիդ, շնորհակալ եմ, որ մեզ միացել եք, հուսով եմ այն ինչի մասին, որ այսօր զրուցելու ենք և քննարկելու ենք միասին, հետաքրքիր պիտի լինի ձեզ և ոչ միայն հետաքրքիր, այլ նաև կիրառելի ձեր առօրյա կյանքում, դուք դեռահասներ եք և ես երանի եմ տալիս ձեզ, որ դուք դեռահասներ եք, ես շատ կուզեի ձեր տարիքում նորից լինել, շատ անելիքներ ունեք շատ բան սովորելու, նաև սովորեցնելու ձեր շրջապատին և այսօրվա դասը, որ մենք միասին ենք սովորելու և քննարկելու, վերլուծելու, նպատակ ունի, որ այն ինչ այսօր ձեզ տրվելու է, դուք պետք է տարածեք ձեր շրջապատին և դուք պետք է լինեք ձեր շրջապատին իրազեկողը և կրթողը, որովհետև դուք հայտնվել եք նոր իրավիճակում և լուրջ լիազորություններ ունեք ձեր ընտանիքում և ձեր շրջապատում ձեր հասակակիցների մեջ իրականացնելու։ Էկրանի վրա ես կիսվելու եմ նյութը, որի մասին մենք այսօր խոսելու ենք, և խնդրելու եմ ձեզ, որպեսզի դուք լինեք ակտիվ, չլռեք, մասնակցեք քննարկումների, որտեղ ձեր բոլորի կարծիքը մեզ համար շատ կարևոր է, և ձեր բոլորի կարծիքը ձևավորելու է հետագայում մեր քայլերը կոնկրետ այս շրջանակներում։ Լավ, պայմանավորվեցինք, եղեք համարձակ, առանց կաշկանդվելու և կիսվեք ձեր մտքերով ու ձեր ունեցած ապրումներով, որ հիմա այս թեմայի շուրջ մենք վերլուծելու ենք։ Ուրեմն, այսօրվա մեր դասի թեման դա COVID-19-ի տագնապից, ճգնաժամի տագնապից ամոքումն է։ Ես ուզում եմ, որ մենք նորից միասին անդրադառնանք ինչ բան է ամոքումը, նախորդ անգամ ես մի փոքր ասեցի, հիմա ես մի փոքր մանրամասնեմ, որպեսզի դուք ավելի շատ գաղափար ունենաք և պատկերացում ունենաք։ Ուրեմն նախ ասեմ, որ մեր լեզվով, մենք բժշկական լեզվով, ամոքումը դա բժշկումն է։ Երբ ենք բժշկում, երբ որ մենք ունենք հիվանդություն, երբ որ մենք ունենք վնասվածք, տրավման դա վնասվածքն է, և վնասվածքը կարող է ստանալ ոչ միայն մարմինը մարդու, այլ նաև մարդու հոգին։ Եթե մարմինը վնասվածք է ստանում հարվածից, ընկնելուց, բախվելուց և այլն, ապա մարդու հոգին վնասվում է սթրեսից, անհաջող խոսքից, մեկս մյուսին ուղղված, տագնապից, վախից և այլ բացասական հույզերից, որը առաջացնում է մարդու հոգում վնասվածք և որը բուժման կարիք ունի, ամոքման կարիք ունի։ Եվ եթե մենք ժամանակին, ինչպես բժշկության մեջ, եթե մարմինը վնասվածք է ստացել, եթե մենք իրան չբուժենք, չխնամենք, ոգ չտանենք, այդ վնասվածքը կարող է խորանալ և ախտահարել մյուս օրգանները և մարդու մարմինը հայտնվել ավելի վատ վիճակում։ Նույնն է նաև հոգու պարագայում, երբ որ մարդու հոգին ստանում է որևէ սթրեսի պատճառով վնասված տրավմա, և եթե մենք այն չբուժենք, ոգ չտանենք, չխնամենք, չամոքենք, այդ վնասվածքը հոգում կարող է խորանալ և շատ լուրջ հետևանքներ ունենալ, ընդհուպ մինչև ազդել մարդու ֆիզիկականի վրա։ Օրինակ, եթե սթրեսի պատճառով, վախի պատճառով մարդը ստացել է հոգեկան տրավմա, և եթե ինքը բժշկում չի, ամոքում չի ստացել հոգեբանից կամ այլ պարագայում նաև հոգևորականից, հոգևոր ճանապարհով, այդ տրավման կարող է խորանալ, ազդել նրա ֆիզիկականի վրա, նա կարող է ունենալ անքնություն, նյարդերի լարում, որը կարող է իր մոտ առաջացնել, ասենք, հիշողության կորուստ, նյարդերի լարվածության դեպքում կարող է առաջանալ ստամոքսի խոցեր, այսինքն այն ուղիղ ձևով ազդում է նաև մարդու ֆիզիկականի վրա։
Ուստի հոգեկանը շատ կարևոր է եւ մարդուն հասցված հոգեկան հոգու տրավմաները անպայման ամոքման կարիք ունին։ Մենք սովորաբար անընդհատ լսում ենք, շատ սիրում ենք, շատ հետաքրքրված ենք, հատկապես դուք դեռահասները հոգեբանի հետ զրույցներով, հոգեբանական տեստերով, չէ՞, մի Facebook-ում մի բան գտնում եք, լրացնում եք, մի հատ իմանաք դուք ինչ ձև եք, այս գույնը, որ դուք սիրում եք, ինչ է նշանակում ձեր մասին, այդ ամեն ինչը, այո, շատ հետաքրքիր է եւ այդ ամեն ինչը խոսում է, որ դուք ուզում եք ինքներդ ձեզ բացահայտեք դրանում։ Այսինքն դուք ինքներդ ձեզ ավելի լավ հասկանաք։ Նույնն էլ այս պարագայում է, եթե հոգեբանի մոտ է մարդը գնում խնդիր ունի, որպեսզի հասկանա իրեն լավ ճանաչի եւ փորձի գտնել ճանապարհը խնդիրը լուծելու, կա նաեւ դրա ճանապարհը, այսինքն այդ լուրջ դերակատարությունը կարող է ստանձնել նաեւ հոգեորականը կամ ոչ միայն հոգեորականը, այն մարդը, դու, ես եւ ձեր ընկերը, ով լավ գիտի Աստվածաշունչ, որովհետեւ տեսեք Աստվածաշնչում նոր կտակալում մենք տեսնում ենք, չէ, Հիսուսը ինչքան բժշկություններ է անում։ Մարդկանց բժշկում է ոչ մի դեղորայք չի օգտագործում, չէ, ոչ մի գործիք չի օգտագործում։ Ընդամենը կամ ձեռքով հպվում է այդ հիվանդին եւ նա անմիջապես լավանում է, բժշկվում է, կամ խոսքով է դիմում այդ հիվանդին, կամ խոսքով է բուժում։ Հա հիմա այս խոսքով առաջի ամենամեծ ամոքողը մարդու վնասված մարմնի կամ հոգու Հիսուսն էր, որ եկավ մարդուն ամոքեց։ Ավանդությունը, այդ զորությունը, այդ հրաշքը Հիսուս փոխանցեց իր աշակերտներին, այսինքն Աստծո զորության մարդկանց բուժելու, նաև հոգին բուժելու։ Հիմա մենք էլ, եթե լավ գիտենք Աստվածաշունչը, եւ խոսքը Աստվածաշնչի Աստծո խոսքը ունի բժշկող, ամոքող աստվածային զորություն, ուստի մեզանից որևէ մեկը, եթե գտնվում է հոգեկան, լուրջ սթրեսի, տագնապի, հուսահատության եւ այլ բացասական հույզերի մեջ, եթե գիտի Աստվածաշունչ, կարող է Աստվածաշնչով ամոքել տվյալ մարդուն, ով դրա կարիք ունի։ Հիմա դրա մասին մի քիչ ավելի ուշ ավելի մանրամասն, հիմա անդրադառնանք մեր այսօրվա հանդիպմանը։ COVID-19-ը մեր կյանք ներխուժեց 20 թվականի մարտ ամսից, ճիշտ է, փետրվարի վերջ մարտ ամսից։ Անկեղծ ես կիսվեմ ձեզ հետ, երբ որ ես հունվար ամսին լսեցի, որ Չինաստանում նման վիրուս կա եւ մարդիկ զանգվածային մահանում են, ես ճիշտ է ցավացի շատ այդ երկրի եւ այդ մարդկանց համար, բայց ասեցի, բավա Չինաստանը ու Հայաստանը շատ հեռու է, էլի, փառքած, մենք կխուսափենք դրանից, դա մեզ չի հասնի։ Բայց ցավոք դա մեզ հասավ ընդամենը 2 ամիս հետո։ Եվ մենք մինչ այսօր դուք ինքներդ եք տեսնում եք, թե ինչ լուրջ խնդիրներ ունեցանք եւ դեռ ինչ լուրջ խնդիրներ են մեզ սպասում, որովհետեւ մենք անտեղյակ ենք այս ամեն ինչի։ Այսինքն մեր ժողովրդի գիտակցական ցածր աստիճանը եւ մեր ոչ տեղեկացվածությունը մեզ բերեց մոլորության, անգործության, անորոշության մեջ եւ մենք շատ արագ ճիշտ գործողություններ անելու եւ հաղթահարելու փոխարեն կատարեցինք երկարատև պերմանենտ սխալ գործողություններ, որը բերեց մեզ համար բավականին լուրջ խնդիրների հետ բախվում։ Ուրեմն այս դասի ընթացքում մենք բոլորս ինչ ենք անելու։ Առաջինը նախատեսված է այն օգնելու ձեզ դեռահասերից, որպեսզի դուք էլ ձեր հերթին օգնեք ձեր շրջապատին։ Ուրեմն ավելի լավ հասկանալ COVID-19 հիվանդությունը։ Այնուհետև բացահայտել մարդկանց վրա COVID-19 ճգնաժամի ազդեցությունները, հետևանքները։ Համավարակը եւ սահմանափակումները դիտել Աստվածաշնչի համատեքստում։ Խորհել Աստծո սիրո եւ հոգացության մասին այս ճգնաժամի բովում եւ սովորել ինչպես օգնել ինքներդ ձեզ եւ ուրիշներին բժշկվելու COVID-19 տրավմայից։ Սա մեր այսօրվա հանդիպման հիմնական ուրեմն տեղեկությունն է, որ դուք ստանալու եք։
Ես ուզում եմ մինչև սկսելը ձեզ հարցեր տալ, որպեսզի հասկանանք, թե դուք ինչքանով եք տեղյակ այս հիվանդությունից, թեև շատ լսում եք, ամենուր եք կարդում եք։ Հիմա հերթով։ Երեխաներ, դեռահասներ ջան, COVID-19 հիվանդության հիմնական ախտանիշներն են, արդյոք այդ դրանք են, ջերմությունը, չոր հազը եւ շնչառական խնդիրները։ Այո։ Նաև անսիմպտոմ։ Եվ ասիմպտոմ։ Լավ, ապրեք։ COVID-19-ով կարող եք վարակվել մեկից, որ ախտանշաններ չունի, այդպես է։ Հա, կարելի է։ Այո։ Ախտանշանները արդեն Շատ լավ։ Հիմա մի քայլ առաջ։ Երիտասարդները COVID-19-ով վարակվելու մասին անհանգստանալու կարիք չունեն, այդպես է։ բոլորն ունեն անհանգստանալու կարիք։ Ապրեք։ COVID-19-ով վարակված յուրաքանչյուր ոք մահանում է դրանից, այդպես է։ Ոչ միշտ, եթե մարդը ունի ինչ-որ այլ օրգանիզմի իմունիտետից, օրինակ ստոկերի հետ կապված։ Լավ։ COVID-19-ը հորինել են քաղաքական գործիչները իրենց իսկ շահերի համար, այդպես է։ Չէ, քաղաքական Հորինել, բայց փաստացրել են։ բայց կարող է տարածվածությունը հորինել են։ Ինչն են հորինել, կարող են։ Տարածվածությունը Հայաստանում կան թվեր կան։ Հա, Ավելի հասկացա։ փաստ ներկայացրել։ Լավ։ Հիվանդանոց տեղափոխվելը հիվանդությունից բուժվելու միակ միջոցն է։ Ոչ, Դիմակ կրելը COVID-19-ով վարակվելու զերծ մնալու լավագույն միջոցն է։ ոչ, քանի որ առողջ մարդկանց չկա։ Լավ։ Մակերեսներին գտնվող վարակը կարելի է ոչնչացնել միայն ալկոհոլի միջոցով։ Այո։ Կարելի է։ Ոչ միայն ալկոհոլի միջոց։ Ինչու այո։ Դե հիմնավորեք։ Որովհետև ալկոհոլը ինքն իրենով սպիրտ է ներկայացնում ինձ։ Ճիշտ է։ Եվ ինչ է անում։ Ախտահանում է։ Ախտահանում է մանրէները։ Իսկ ինչու ոչ։ Քանի որ կան ավելի ուրիշ միջոցներ, ոչ միայն ալկոհոլը, որով կարող են մեր մարմնի մակերեսները ախտահանել եւ զերծ մնալ այդ մանրէներից։ Հասկացա։ Լավ, ճիշտ ես ասում։ Լավ, եւ մեկուսացման դեպքում ուժեղ քրիստոնյան միշտ գոհ կլինի, հա, միշտ ուրախ պիտի լինի։ Այո։ Ինչու այո։ Կարող է ավելի վատ լինել։ Կարող ավելի վատ լինել։ Ապատը երևի օգնում է։ Կարող որ ամեն ինչ վերջում ավելի լավ կլինի։ Բայց այստեղ մի հարց կա, որ ուժեղ կամ թույլ քրիստոնյա չկա, կա մեկ տիպի քրիստոնյա, որ բոլորն էլ հավատում են Հիսուս Քրիստոսին։ Շատ լավ։ Եվ քրիստոնեությունը այս բaragայում շատ փոքր դեր է կատարում, որտեղ դա հիվանդություն է եւ հիվանդությունը կարող է բուժել միայն բժշկությունը։ Ճիշտ է, բայց մի ուրիշ բան եմ ես ուզում նաև պարզեմ։ Եթե դիտենք, որ մարդը քրիստոնյա է, մեկուսացվել է այդ օրերին, եւ մեկուսացման ժամանակ կան որոշակի էմոցիոնալ վիճակ։ Ինքը պետքա ուժեղ լինի, ուրախ լինի, թե ինքը պետքա նաև տխրի, հույսեր ապրի։ Չէ, պիտի ուրախ լինի ու հավատա, որ լավ կլինի։ Բայց նաև մեկուսացումը բացասական կողմեր ունի, որովհետև այդ նույն քրիստոնյան աշխատում է եւ այդ աշխատանքով պահում է իր ընտանիքը։
Բայց հիմա որ նա մեկուսացված է, չի կարող աշխատել եւ ընտանիք պահելու հարցը մնում է ամենաառաջին հարցը, որ հուզում է նրան։ Ճիշտ է։ Ավետը տարբերվում է աղջիկներից իսկ տղամարդկանց մտածողությամբ։ Լավ, հետաքրքիր է ձեր պատասխանները։ Ես կխնդրեմ մյուսներն մասնակցեն, լավ։ Վալենտինա, չես մասնակցում, ինչի՞։ Ես քեզ գիտեմ, դու շատ լավ խելացի աղջիկ ես, դու էլ մասնակցի։ Ես մասնակցում ենք էլի։ Լավ, հիմա տեսեք, ինչ է COVID-19-ը։ Ինչպես եք կարծում, արդյոք Հայաստանի ազգաբնակչությունը տեղյակ է COVID-19-ի մասին նախապես, մինչև տեղյակ եղավ այն ժամանակ, երբ ներխուժեց Հայաստան։ Երբ ներմեն ուշադրություն չէին դարձնում, կարծում էին, թե ինքը ուղղակի ինչ-որ հիվանդություն է ու կանցնի շատ արագ հասկան տարածում ունենա։ Բայց հիվանդության դժվարությունը հասկացան այն բան, երբ որ արդեն Հայաստանում տեսքային։ Ինձ թվում է տեղյակ էր, բայց չգիտեր ինչ է լինելու։ Ավելի լուրջ չէին տրամադրված։ Ձեր համայնքում մարդիկ ինչ էին ասում COVID-19-ի մասին։ Դուք հիմա տեսեք, տարբեր մարզերից եք։ Իրաք, Բուգար, Լորի եւ այլն։ Հիմա ասենք Արմավիր կա նույնիսկ ոնց ինչպես է օրինակ մտածողության տարբերություն կա ինչ է։ Ընդհանրապես լուրջ չէին վերաբերվում։ Մի մասը չէին հավատում։ Հերթով երեխեք։ Լուրջ չէին վերաբերվում։ Չէին հավատում։ Մի մասը դերահավատությամբ էր մոտենում, իսկ մյուս մասը վախենում էր ու պաշտպանվում։ Ինչ էին ասում այդ հիվանդության մասին։ Ինչ-որ բան ասում էին, հեչ։ Սովորական ֆինանսի համար է միայն։ Շատերն ասում են, որ ուղղակի սովորական հիվանդություն է, շատերն վախենում էին այդ սովորական հիվանդությունից։ Ֆինանսի համար Որոշ մարդիկ չեն հավատում ու հիմա էլ չեն հավատում։ Լավ, երեխեք, մենք իբրև քաղաքացիներ, հա, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, բոլորս։ Արդյոք պատրաստ ենք գիտակցական եւ հոգեբանական մակարդակով արագ ինքնակազմակերպել եւ կանխարգելել համավարակի տարածումը։ Եթե համախմբված եղնենք, կհաղթահարենք միանշանակ մյուս երկրների պես։ Բայց դա միայն այն ժամանակ, երբ որ բոլորը համախմբված են։ Համախմբվածություն է պետք։ Ուրիշ կողմիկ։ Ժորա, ինչի՞ չեք խոսում, Արեգա, Սիրարփի, Գոհար։ Խոսեք երեխեք։ Ինչ եք կարծում։ Աննակ ես շատ լուրջ չեմ վերաբերվում, դրա համար շատ չեմ մտածել այդ թեմայի շուրջ։ Ով է խոսում։ Տաթևիկ։ Տաթևիկը։ Դու լուրջ ես վերաբերվում, լավ։ Մյուսները։ Սերյոժա, ինչ ես կարծում։ Ես կարծում եմ, որ միայն խիստ կանոններով կարելի է պայքարել։ Լավ։ Իբրև քրիստոնյաներ, մենք արդյոք դիմագրավել ենք համավարակի խնդիրը եւ մտածել ենք այդ ժամանակ մեր նկատմամբ Աստծո եւ հոգ տանելու մասին։ Ինչ եք կարծում։ Չէ, երևի։ Չէ։ Չեք մտածել, թե չի սիրում։ Ավելի ճիշտ չհասկանանք հարցը երևի։ Հասկացաք, եկեք սենսը։ Իբրև քրիստոնյաներ, մենք որ համավարակի օրեր ենք ապրել ու դեռ շարունակում ենք ապրել, պանդեմիայի մեջ ենք ու այդ խնդրի մեջ ենք։ Մտածել ենք, որ Աստված մեզ սիրում է ու հոգատանում մեր մասին։ Մտածել ենք։ Եթե այս վիրուսը գնալու, ուրեմն ինչ որ մեղքեր են գործել, սխալներ են գործել դու համարա։ Ոչ մի բան իզուր չի եղնում։ Լավ։ Մյուսները ինչ կարծում։ Ոչ, քանի որ Աստված այս բառականում ոչ մի կապ չունի։ Ինչքան էլ մենք քրիստոնյա ենք եւ հավատում ենք մեկ Աստծու, բայց Աստված այստեղ իրականապես կապ չունի այս համավարակի հետ եւ մեր անձիտերը հենց մենք ենք ոչ թե։ Լավ։ Հետաքրքիր է լսել երկու տարբեր մոտեցումներ խնդրեմ։ Ուրիշ
Սերոժա, ինչ ես կարծում։ Ես մտածում եմ, որ մարդկանց մեղքերի պատասխանն է։ Ժորա, դու ինչ ես մտածում։ Ես մտածում եմ, որ վիրուսը ստեղծել են, էլի։ Ստեղծել են։ Լավ, Գոհար, դու ինչ ես մտածում։ Երևի ինչ որ մեղք ենք գործել, որ նոր այս ընթացքի միջոցով փորձենք ապաշխարել։ Լավ։ Հետո ինչքան տարբեր մոտեցումներ ունենք, որոնք մեկը մյուսից հետաքրքիր են։ Հիմա անցնենք առաջ, երեխեք։ Ուրեմն իրականում բացի ձեր ասած կարծիքներից, նախ ինչ է COVID-ը։ COVID-ը դա SARS-CoV-2-ի հարուցած հիվանդությունն է, որը վիրուսի տեսակ է այս բանաձևված։ Նոր տեսակի թագավարակ է։ Թագավարակ ընտանիքի որոշ այլ անդամներ, որոնք եթե իհարկե գիտեք, հարուցում են ինչպես են արտահայտվում, սովորական մրցակցությամբ, ծանր սուրշնչառական համախտանիշներով։ Վարակների այս ֆոնդը հաճախ կապված է կենդանական վարակների մարդկանց փոխանցվելով։ Նոր վարակը համավարակի պատճառ է դարձել։ COVID-19 սոսկ տեղական խնդիր չէ, այլ տարածվում է ամբողջ աշխարհով մեկ։ Այն խիստ վարակիչ է և կարող է հանգեցնել մահի։ Հիվանդությունը մի մարդուց մյուսին է փոխանցվում կաթիլներում գտնվող վարակի միջոցով։ Վարակված անձից վարակը տարածվում է փռշտալու, հազալու, ծիծաղելու, երգելու կամ պարզապես խոսելու միջոցով։ Այն ուրիշ անձի փոխանցվում է աչքերի, քթի կամ բերանի միջոցով։ Վարակը կարող է նաև մի քանի օր մնալ մակերեսներին, հետևաբար հնարավոր է, որ վարակվեք նաև դիպչելով վարակված մակերեսի, այնուհետև դիպչելով ձեր աչքերին, քթին կամ բերանին։ Հիմա տեսեք, երեխեք, մինչև COVID-19 մենք վիրուսների հանդեպ ունեցել ենք շատ թեթև վերաբերմունք։ Մենք վարակվել ենք գրիպով, սովորական, երբ որ հատկապես եղել է աշուն և գարուն, դա եղել է գրիպների, հարբուխների բուռն շրջան վիրուսների, մենք վարակվել ենք, ջերմել ենք, հազացել ենք, փռշտացել ենք, բայց մտածել ենք, որ դե ոչինչ գրիպ կանցնի, թե կխմենք, մենք դες շարունակել ենք հյուր գնալ, աշխատանքի գնալ, դպրոց գնալ, նորմալ կյանքով ապրել և մի վայրկյան չենք մտածել, որ դա կարող է մեզ համար մահացու լինել։ Դրա համար մեր վերաբերմունքը, ընդհանրապես հայերի վերաբերմունքը գրիպի և վիրուսների հանդեպ շատ մակերեսային է։ Թեև ասեմ, թե նույնիսկ մահացու վտանգ չի եղել, բայց ամեն դեպքում շատ սխալ է եղել, այսինքն մենք այդ գիտակցությունը չենք ունեցել, որ եթե գրիպ ենք, չի կարելի գնալ մեկի տուն, որտեղ կա նորածին, որտեղ կա հղիքին, որտեղ կա սիրտանոթային հիվանդ, մենք գնացել ենք, հա ոչինչ որ կա վարակենք, այդ մարդկանց ու ենք կրակ, այսինքն մենք այդ գիտակցությունը չունենք, ու այդ գիտակցության ցածր մակարդակը մենք շարունակեցինք դրսևորել COVID-ի ժամանակ, որովհետև մենք ունեինք տեղեկացվածության ցածր մակարդակ։ Հիմա տեսեք, լսել եք արդյոք Էբոլա վարակի մասին։ Լսել եք Էբոլայի մասին։ Չէ։ Ուրեմն տեսեք, COVID-ից առաջ, մի 2-3 տարի առաջ Աֆրիկայում մի ուժեղ վարակ մոլեգնեց, որը կոչվում է Էբոլա։ Դա ուրեմն նույնպես մահացու էր և շատ վտանգավոր։ Էբոլայի պարագայում համաճարակը չթողեցին Աֆրիկայից արագ դուրս գա տարածի ուրիշ աշխարհամասեր, տեսեք Չինաստանից ոնց եկավ ինքը, հա, շփայական, հասավ նույնիսկ անհասկանալի տեղեր հեռավորության առումով, բայց Էբոլան, քանի որ տարածվում էր միայն կոնտակտի միջոցով, արագ լոկալիզացրեցին, հավաքեցին միտեղ, տեղայնացրեցին և չթողեցին դուրս գա Աֆրիկայի սահմաններից։ COVID-ի պարագայում չկարողացան վերահսկել, դա անհնար է, քանի որ ջրի կաթիլներ, ոչ միայն շփումից է, կոնտակտից է տարածվում, այլ նաև ջրի կաթիլներից, այսինքն մեզ որ ասում են դիմակ կրեք, որ շատ տհաճ է նույնիսկ ինձ համար։ Ինչու, որովհետև տեսեք, մենք խոսում ենք
իրար դեմ դիմաց կանգնած կամ նստած։ Խոսելու ընթացքում մենք չենք էլ տեսնում մեր բերանից թքի կաթիլները դուրս են ցայտում դիմացինի վրա։ Այդ դիմացինը երբեմն զգում է, երբեմն չի զգում։ Եվ այդ վիրուսը այդ թքի կաթիլների միջոցով ընկնում են դիմացինի դեմքին, ձեռքին, հագուստին եւ այդ ձևով ինքը վարակվում է։ Դրա համար, երբ որ մենք կրում ենք դիմակ եւ հատկապես պահում ենք հեռավորություն 1 մետր, 1.5 մետր, մենք հնարավորինս մեղմացնում ենք միմյանց վարակելու հնարավորությունը։ Պարզ է։ Եվ դրա համար մենք պետք է բարձր գիտակցություն ունենանք եւ հասկանանք, որ դիմակ կրելը դա բիզնես չի։ Դիմակ կրելը դա մեր անվտանգության, պահպանման եւ վիրուսի կանխարգելման հարցն է։ Հիմա հայտնի է, որ շատ երկրներում օրինակ դիմակներ չեն կրում։ Հիմա տեսեք, շատ երկրներում դիմակներ չեն կրում, որովհետեւ կա եղանակային պայմաններ, բարձր ջերմաստիճանի առկայության դեպքում, հատկապես հարավային երկրներում դա հնարավոր է, բայց դրա փոխարեն կիրառում են գոնե դիստանցիան պահելու երևույթը, գոնե դրսում իրար տեսնելու, համբուրվելու, գրկելու, այդ մեր ավանդույթը, որ կա փողոցում անպայման որ տեսեք միջև իրար չենք պատճում, չենք բաժանվում, մինչդեռ կարելի է առանց դրա յոլա գնալ, հա, իրար ավելի լավ է մենք լավ խոսքեր ասենք, բայց չվարակենք, այդ խոսքերը ասենք հեռվի, բայց չգրկենք իրար եւ մեկս մյուսին ավելի մեծ վնաս տանք, քան հնարավոր էր չտալ, հա։ Այդ դեպքում հասկանալի է, որովհետեւ ասենք հիմա Իսրայելում, Աֆրիկայում 45 աստիճան շոկի դու այդ մարդուն եթե դիմակով պահես ինքը ընդամենը շնչահեղձության կամ սրտի նոպա կարա ունենա։ Պարզ է։ Բայց հիմա այս պարագայում մենք ինչքան հնարավոր է դա կիրառում ենք։ Հետագայում էլ այս կուլտուրան եթե մտավ մեր մեջ, որ մենք պետք է դիմակ կրենք, մենք եթե սովորական գրիպների դեպքում էլ դիմակ կրենք, հնարավորինս քիչ մեր վիրուսները կմոլեգնեն։ Ես դες մի բան ասեմ, վերջի 3 ամիսների ընթացքում Հայաստանում գրիպների քանակը, սովորական գրիպների քանակը կրճատվել է։ Հիմա ձեր շրջապատում համարյա չկա։ Մի հատ ձեր շրջապատում նայեք, որևէ մեկին տեսել եք, որ գրիպով հիվանդ է։ Ոչ, որովհետև մենք հիմա դիմակները որ կրում ենք, մենք արդեն դա այդ հարցը լուծեցինք առանց դրա մասին անգամ մտածելու, հասկանում եք։ Հիմա կապված մակերեսները մաքուր պահելու հետ, անընդհատ լվացվելու հետ, դրա կարիքը անհրաժեշտությունը շատ մեծ է։ Ես ես ասեմ, Աֆրիկայում շատ օճառը, մի կտոր օճառը հացին հավասար արժեք ունի, որովհետև այդ լվացվելով այդտեղ կյանքեր են փրկում։ Իսկ մենք այստեղ լիքը օճառ ունենք ու ջուր ունենք, բայց դա չենք գնահատում ու չենք կարևորում։ Երբ որ օճառով անընդհատ լվացվելով դուրս ու ներս անելով, մենք կարողանում ենք մեզ պաշտպանել վարակվելու հնարավորությունից։ Տեսեք, ամենաշատ բակտերիաները որտեղ ենք մենք հավաքում։ Հեռախոսին, չէ, երեխեք, հեռախոսի դիսպլեյի վրա, պայուսակին, դրամապանակին, այսինքն դրանք այն աքսեսուարներն են, որ մենք անընդհատ օգտագործում ենք, բաց ենք անում։ Հիմա եթե օրինակ փորձել եք օրվա ընթացքում ձեր հեռախոսի դիսպլեյը գոնե 2 անգամ հաց անձեռնոցիկով կամ սպիրտով մաքրել, որովհետև դուք անմիջապես դա կրում եք ձեր բերանին ու քթին, հասկանում եք, ու դուք այդ հեռախոսը որտեղ ասես դնում եք։ Այսինքն, եթե մենք տարրական հիգիենայի կանոններ կան, ամենահեշտերը, եթե մենք պահպանում ենք, մենք մեզ ապահովագրում ենք վարակվելուց։ Իսկ դուք ձեզ ապահովագրելով դուք փրկում եք նաև ձեր ընտանիքը, որովհետև դուք մենակ չեք որպես ինդիվիդուալ ապրում։ Դուք ապրում եք մի ընտանիքում, որտեղ մի հարկի տակ ձեր ծնողներն են, ձեր տատիկ-պապիկներն են, որոնք ռիսկային գոտում են։ Հասկանում եք։ Ուստի պետք է դուք ինքներդ պատասխանատվություն ունենաք իրենց մասին հոգ տանելու գոնե այդ միջոցները պաշտպանելու համար եւ հասկանաք, որ սա սովորական գրիպ չի։ Այո, կարող է միշտ չէ որ մահվան երգով պետք է ավարտվի, բայց դուք այդպես հարվածի տակ եք դնում ձեր իմունիտետը, այսինքն իմունիտետը կարող է լավ տանել, պայքարել եւ կարող է չտանել։ Իսկ մենք ոչ մեկ չգիտենք թե ինչպես կարձագանքի դրան մեր իմունիտետը, հասկանում եք։ Ոստի լավ է որ չհիվանդանանք ի վերջո, մինչև որ ես կարծում եմ
երկու տարվա ընթացքում սա կփոփոխվի, մուտացիա կենթարկվի այս վիրուսը եւ իր մահվան վտանգավոր մահացին վտանգավորության հավանականությունը գնալով ուրեմն կնվազի։ Հիմա անցնենք առաջ սա COVID-ի մասին ձեր իմացությունը բարելավել է, չնայած դուք բավականին տեղեկացված եք որքան։ Հիմա եկեք մտածենք երկու այս հարցերի շուրջ։ Ձեր համայնքում մարդիկ ինչ են ասում COVID-19-ի մասին, դուք արդեն ասացիք, օրինակ ձեզանից մեկը նույնիսկ ասեց, որ ես չեմ հավատում, մյուսն ասեց, որ սարքած է։ Մեր նոր իմացած ինչպես է փոխում իրավիճակի հանդեպ ձեր վերաբերմունքը։ Հիմա ես առաջինի համար, երբ որ կարծեմ Խոլոզյանն էր, որ ասեց, ես կարծում եմ սարքած է, տեսեք, երբ որ հարց տվեցի, թե արդյոք քաղաքական գործիչներն են արել իրենց շահերի համար, մենք պիտի հասկանանք այսպիսի մի բան։ Ուրեմն համավարակի հետ սոցցանցերի միջոցով ներս մտավ ահռելի մի բաժին դեզինֆորմացիա, սխալ ինֆորմացիաների, որոնք դուք կարդում եք եւ այդ ինֆորմացիաները անընդհատ կարդալով դες շեղում էին իրական տեղեկատվության աղբյուրին հետևել։ Այսինքն միտեղ ասում է, որ սա բիզնես է, մյուստեղն ասում է, որ սա սարքել են, որպեսզի երկրի ազգաբնակչության շատ քանակը նվազեցնեն, որտեղ երկրագունդը ծանրաբեռնված է։ Մյուսներն ասում են, որ քաղաքական գործիչներն են սարքել իրենց շահերի համար, բայց հիմա դուք մի բան sense պատկերացրեք, հա։ Մի ամբողջ երկրագնդի ազգաբնակչության քանակը դուք պատկերացնում եք։ Այդ ոնց կարող են մի քանի հոգի ամբողջ ազգաբնակչության թվաքանակը նվազեցնել ինչ-որ բանով։ Երկրորդը, եթե քաղաքական գործիչները շահ են հետապնդում, եւ որ այդ բոլորին վերացնել իրանք են իշխելու։ Բայց հնում մի գիտնական է եղել, անունը հիմա չեմ հիշում, ունեցել է այդպիսի ծրագիր կոպիտ ասած աշխարհը հետևացնելու համար մոլորակը։ Տեսեք, եղել այդպիսի պլաններ։ Խենթեր շատ են եղել, որոնք մտածել են նման բաների մասին, բայց դա իրագործելը այդքան էլ իրականության մեջ չի կարող լինել, որտեղ իրենք պիտի իրենց նմանները ունենան, որ համախմբվեն դա իրականացնեն, իսկ իրենց նմանները փառք Աստծո, որ մեծամասնություն չեն կազմում։ Հիմա տեսեք, տարբերությունը դուք զգում եք, ասենք, մի բանի մասին լսելուց առաջ ձեր վերաբերմունքը եւ հետո։ Այսինքն, եկեք մենք հետևենք մեզ, եկեք մենք պահպանենք կանոնները, ուշադիր լինենք, տեսնենք ով կարող է մեզ վտանգ, որևէ վիրուս կամ որևէ մեկը չի կարող մեզ վտանգ կայացնել, հասկանում եք։ Դուք պետք է ուղղակի ճիշտ տեղեկացվածության միջոցով փոխեք ձեր վերաբերմունքը իրավիճակի եւ այս հիվանդության նկատմամբ, որպեսզի կարողանաք հաղթահարել, այլապես չեք կարող հաղթահարել։ Եվ ասեմ, որ ինֆոդեմիան, սխալ ինֆորմացիան նպատակ է հենց ապնդում մարդկանց այդ հոդվածների միջոցով պահել վախի մթնոլորտում, իսկ վախեցած մարդը լինում է կասկածամիտ, ուղիլ, եւ այդ մարդուն մանիպուլյացիայի, հա, շահագործման ենթարկելը շատ հեշտ է, որովհետեւ ինքը վախի մեջ է, իրեն ինչ ասես ինքը պիտի հավատա, եւ ինքը պիտի անի այն, ինչ որ դու ես իրեն ասում։ Հասկանում եք։ Ուստի պետք է շատ ուշադիր լինենք ինֆորմացիոն ուրեմն վեբ կայքերից եւ սոցիալական ցանցերում հանդիպող հոդվածների հետևելուց ու կարդալուց առաջ։ Հիմա եկեք քննարկենք հետեւյալ կետերը։ Այս բարակից առաջատար ճգնաժամը ինչպես է ազդել ձեզ վրա, կոնկրետ ձեր։ Սկզբում շատ վատ ազդեց, հետո արդեն երբ որ մենք շատ թվեր եղավ, կարծեցինք որ էս ուղղակի սարկած է։ Ես փորձեցի ծառայեցնել իմ նպաստին եւ զբաղվել ինքնակրթությամբ։ Շատ է։ Շատ վատ է իհարկե բոլորիս համար, որովհետեւ մենք սովոր չենք եկել միջավայրի, բայց հետո աստիճանաբար սկսեցինք համակերպվել։ Շատ լավ։ Հիմա հարցնում եմ ձեզ. ձեզ անօգնական զգացել եք այդ օրերին։ Ոչ։ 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 Լավ։ Զայրույթ ունեցել եք։
Զայրացանկի ժամանակ էր։ Մենք կարող հանգիստ տանից դուրս գալ։ Հատներ մեր սովորական կյանքի։ Դա ուրիշ բացատրություն ունենք, զայրույթ զգացել եք։ Երբ տեսնում ենք, որ համաճարակային կանոնները չեն պահպանում։ Ահա, հետաքրքիր է, ճիշտ է, այսինքն կանոնները չեն պահպանում ուրիշները եւ դուք զայրանում եք։ Քանի որ մենք այդ ժամանակ արդեն եւ միայնակ ենք ու բացի դրանից քանի որ բարականդատ աճում էր մարդկանց բավելանում էր այդ ժամանակ Վախ ունեցել եք, վախեցել եք։ Ոչ։ Այո։ Ինչի՞ց եք վախեցել։ Վախեցել եմ, որ կարող եմ ես վարակվել ու չիմանալով, որ ես վարակվել եմ, վարակեմ նաև իմ ծնողներին, իմ տատիկին, Ապրես, շատ անկեղծ էիր։ Մյուսները չեք ունեցել նման վախ։ Չէ, քանի որ տնից ընդհանրապես դուրս չենք եկել կարանտինի ժամանակ ու վախի պատճառ չկար։ Կարելի ասել ինձ համար կարանտին չի եղել ու ես ընդհանրապես չեմ վախեցել։ Շատ լավ։ Ասենք, որովհետև եթե պահպանենք կանոնները, այն կանոնները որով են ասում են, վախենալու բարդ։ Մյուսները վախեցել եք։ Սկզբից վախենում էի, բայց հետո արդեն ամեն ինչ մեղմացավ, էլ չի։ Մացավ։ Ինչ խորհուրդներ եք կրել երեխեք այդ օրերին։ Խորհուրդներն են, որ դպրոցում պիտի ստանանք համապատասխան գիտելիքը ու այս զոմի միջոցով չստացանք էլ։ Ով ասեց, որ տատիկս մահացավ։ Հա, տենց պատասխան լսեցի, թե ինձ թվաց։ Չէ, Սոնյան երևիս է, իր տատիկն է մահացել այս ընթացքում, բայց այդ վիրուսից չէ։ Հա, ընդհանրապես, հասկացա։ Եթե ուրիշներից մեկուսացել եք, եթե եղել է տենց դեպք, ինչպես է դա ազդել ձեր վրա։ Կա մարդ, որ մեկուսացման է ենթարկվել։ Ոչ մեկ եղել է, որ արդ երկրից են եկել ու մեկուսացել են, բայց անցած չէ։ Շատ լավ։ Հիմա տեսնենք։ Դե հիմա եկեք տեսնենք, թե որ բոլորը նշեցիք, որ չեք ունեցել անօգնականության զգացում, ես իհարկե ուրախ եմ դրա համար, բայց հիմա տեսնենք իսկապես անօգնական զգացել եք, թե չեք զգացել։ Ուրեմն տեսեք, անօգնականություն կարող է այնպիսի զգացում ունենաք, թե ձեր ձայնը չի լսվում, կամ թե կորցրել եք ձեր կյանքի վերահսկողությունը։ Կարող է այնպիսի զգացում ունենաք, թե անսպասելի եւ անվերահսկելի ինչ-որ բանի զոհ եք։ Կարող է աշխարհը իմաստ չունենա, կարող է չիմանաք, թե ում կամ ինչին հավատաք։ Հիմա հասկացաք անօգնականությունը ինչ ցող կարող է լինել։ Այո, այդ վերջինը արդեն հասկացրեց։ Ահա, այսինքն հասկացաք, չէ՞ որ եղել է պահ, որ բոլորդ են մի պահ չեք իմացել ում հավատաք, հիմա ով է ճիշտ ասում, ով չէ։ Երկրորդը, զայրույթ։ Ինչից պիտի զայրանայիք։ Կարող է զայրանաք այն ղեկավարների վրա, որոնք վատ որոշումներ են կայացրել, կամ այն մարդկանց վրա, որոնք քննադատում են ձեր պաշտպանած ղեկավարներին։ Կարող է զայրույթ տածեք այն մարդկանց հանդեպ, որոնք չեն հետևում կանոններին կամ ողջամտություն չեն դրսևորում, ինչպես որ Սերյոժան ասեց։ Կարող է զայրանաք ձեր հանդեպ ուրիշների վերաբերմունքի համար, կամ նույնիսկ կարող է ձեզ վրա զայրանաք ձեր թույլ տված սխալների համար։ Երբեմն քննում ենք մեր զայրույթը եւ տեսնում ենք, որ դրա ներքո մեր վախն ենք արտահայտում։ Հիմա տեսեք, երեխեք, չի եղել ձեզ հետ, որ դուրս եք եկել, ինչ-որ խանութ գնալու, տան համար հաց առնելու կամ մեկ ուրիշ բան առնելու, ճանապարհին, մեկուսացման հատկապես օրերին հանդիպել եք ձեր դասընկերուհուն կամ դասընկերոջը, Նրանց մոռացել եք այդ պահին կովիդի մասին, փաթաթվել եք իրար, մի պաճ փչել եք, իրել եք, խոսացել եք լավ, հետո եկել եք տուն, որոշ ժամանակ հետո լսել եք, որ իրանց տնից ինչ-որ մեկը կովիդ է,
Ու հիմա դե պատկերացրեք հիմա այդ ժամանակ բնականաբար պիտի զայրանաք թե ինչի ես իրան գրկեցի ես տվում չէր թույլատրվում հիմա ծնողները որ իմանան չեն բարկացել երեխու վրա որ ինչի է տենց բան արել բա որ հիմա մենք վարակված լինենք Եվ այդ ամեն ինչի ներքո վախն է, որովհետև դուք վախենում եք, որ կարող վարակվեք եւ բերեք այդ վարակը ձեր տուն, եւ այդ վախից դուք անընդհատ զայրանում եք։ Զայրանում եք, որ չեք կարող ձեր նորմալ կյանքով ապրել, շփվել ձեր ընկերների հետ, կախառնվել, ուսաները ճիշտ տալ։ Զայրանում եք, որ ժամանակի որ ներս այս բանը եկավ ասեցին որ ոչ մասկայապետ ոչ բան պետք չի էսի մեծ չի բան լինում եկել տեսանք որ չի որ վարակվածների թիվը գնալով աճում է հա չեղավ որ Facebook-ում բաժանվեցի երկու խմբերի մեկը նրան է պաշտպանում մեկը նրան ու մի ամբողջ զայրույթ իրար մարդիկ անընդհատ իրար վրա բացասական էմոցիաները նետում այսինքն սա լրիվ պանդեմիային բնորոշ հուզական եւ հոգեվոր վիճակ է, որի մեջ դուք եղել եք, կաք ու ականատես եք դեռ լինելու։ Եվ պիտի հասկանաք, որ այս բարկության եւ բացասական էմոցիաներ իրար վրա նետելու ընդամենը վախ։ Եթե մենք կարողանանք հաղթահարել մեր վախը, մեր մոտ այս աստիճան լարում չի կարող լինի։ Հասկացա՞նք։ Շարունակենք։ Վախը հիմա հասկանանք վախ է, վախ կարող է վախենանք մահից, որովհետև այն կովիդը կարող է բերել մահվան, փոփոխությունից, կամ կորցնելուց աշխատանքը, տունը, կենսակերպը, նպատակաուղղվածությունը, եթե վարակի ձեր տեսքի արդյունքը դրական է, կամ վարակվածության բարձր ցուցանիշներ ունեցող խմբից եք, կարող է վախենալ խայտառակվելու, ունակ բացատրեմ ինչու։ Գուցե վախենաք, թե դուք կամ ձեր հարազատները չեք կարողանա բուժօգնություն ստանալ, կարող է վախենալ գեր ռեակցիա կամ թեր ռեակցիա ցուցաբերելուց։ Հիմա տեսեք երեխեք, ավետը ասեց, որ աշխատանքից կզրկվի եւ չի կարողանա, այդպես միտք արտահայտեց, չէ, որ չի կարող իր ընտանիքը պահի, որտեղ աշխատանքը կորցնի մեկուսացման օրերին։ Այո, այդ վախը շատ մեծ է, որովհետեւ մեկուսացման օրերին ասեմ, որ շատերը կորցրեցին եւ իջե հիմա չեն կարողանում այդ աշխատանքը գտնել, բայց այդ մարդիկ ընտանիք են պահում, կենսական հարցեր են լուծում, մոտենանք իրականությանը իրենք հիպոթեկով տուն են գնել եւ այդ տան վարձը չեն կարողանում բանկին վճարել եւ իրենք վախ ունեն իրենց տունը կորցնելու եւ իրենց սոցիալական դիրքը կորցնելու, դա շատ մեծ վախ է։ Հիմա մյուս վախը դա այդ թեստ հանձնողների մոտ է լինում, որոնք ունեն ախտանիշ եւ գնում են անալիզ հանձնելու եւ իրանք այդ ամբողջ ընթացքում կանգնապով սպասում են դրական է լինելու թե բացասական։ Հիմա դրական լինելու դեպքում այնտեղ մի ուրիշ վախի շրջան է բացում, որովհետեւ իրենք ամաչում են, որ վարակվել են, շատերն են ամաչում եւ շատերն են գաղտնի պահում իրենց վարակված լինելը, որպեսզի հարևանները չիմանան, մարդիկ չիմանան, որովհետեւ ամոթ է, որ իրենք կարող են նաեւ վարակած լինել առանց իմանալու գաղտնի շրջանում դեռ վիրուսի մյուսներին։ Եվ սա ընդհանուր այս մթնոլորտը կարող է առաջացնել գերլարված հուզական վիճակ մարդկանց մոտ։ Ուստի մենք բոլորս պիտի հիշենք մի կարևոր բան։ Մենք պետք է նախապատրաստվենք այս վիրուսի մյուս փուլի ընդունմանը։ Մենք պետք է լինենք տեղեկացված, պետք է լինենք գրագետ, պետք է լինենք ճիշտ դրսևորենք այդ օրերին։ Նույնիսկ եթե ստացվի այնպես, որ նորից արտակարգ հայտարարվի եւ սահմանափակումներ լինեն, մենք արդեն պետք է իմանանք, թե այդ օրերին մեր կյանքը ինչպես պետք է լցնենք եւ ինչպես պետք է գրագետ ձևով վարենք այս process-ը, որպեսզի այդ վիճակից դուրս գանք։ Եվ հիշեք, որ եթե կհայտնվի ձեր շրջապատում որևէ մեկը, ով որ վարակողին կվատաբանի կամ կճնշի, որ նա վարակել է, դուք օգնեք իրան հասկանալու,
որ որևէ մեկը մեղավոր չէ մեկին վարակելու համար, որովհետև դա իրեն աննկատ ձևով է ընկել, հասկանում եք, իսկ մենք ունենք այդպիսի խնդիր մարդկանց ճնշելու, որ այ ինքը բերել եւ վարակել է այս ընտանիքը։ Կորուստի զգացողություն կարող է լինել, որտեղ կարող է կորցնած լինել աշխատանք, ինչպես որ ասեցի, եկամուտը, տունը, հարազատների հետ շփում, այ դուք տեսակ ինքն հետ շեշտեցիք, որ շատ դժվար է կոնտակտները քչացնել եւ չշփվել ընկերների շրջապատի հետ։ Շատ մեծ դժվարություններ են ունենում մարդիկ, ովքեր հարազատ են կորցնում եւ այդ օրերին չեն կարողանում մասնակցել հրաժեշտի արարողության, որովհետեւ չի թույլատրվում հավաքները եւ եղել են նման դեպքեր, հատկապես եթե մարդը կորոնայից է մահացել, նույնիսկ նրան չեն կարողանում տեսնել։ Դա շատ ծանր զգացողություն է հարազատների համար։ Եվ իհարկե շատ ուրիշ այլ միջոցառումներ չեղարկեն, որոնց սպասում են, օրինակ ձեր պարագայում, որ պետք է լիներ առկա ճամբար, մեծ միջոցառում է եւ ձեր համար եւ մեր համար, դա էլ կորուստից զգացողություն կարող է ձեր մեջ ծնել, որ մենք չկարողացանք դրան այս տարի մասնակից լինել։ Եվ այսինքն նաև կորցրած լինեք կյանքի կանխատեսելի ռիթմը, որովհետև դուք մեծ պլաններ ունեիք այս տարվա համար, հա, 20 թիվներ, շատերը պետք է դպրոց ավարտեն եւ դուք գնան եւ պարապմունքներ եւ այլն, եւ այն ինչ իրենք պլանավորել էին, դա իրենք կորցնում են եւ դա էլ կարող է մեծ ցավ առաջացնել։ Մեկուսացման խնդիր մենք ունենք, որ մարդը կարող է մեկուսացման օրերին իրեն շատ տխուր զգալ, մենակ զգալ, անհանգստություն ունենալ։ Մենք ունեցել ենք դեպքեր նույնիսկ ինքնասպանություն գործելու տրամադրություն ունենալու հետ։ Եթե դուք լսել եք մի դեպք կար, որ օրինակ Արտաշատի հիվանդանոցում մի մարդու, որ տեստավորել են եւ կովիդը դրական է եղել, այդ ապրումներից, որ ինքը կովիդ է, առանց մտածելու, որ կարող է եւ բուժվել փրկվել, ինքը իրեն այդ ստրեսից երրորդ հարկի պատուհանից հիվանդանոցի դուրս էր եկել։ Այսինքն շատ ինքը ոչ ճիշտ ընդունելու ժամանակ կարող է առաջացնել շատ բացասական եւ ծայրահեղ հուզական վիճակ մարդու։ Եվ ինչ հիշեք, որ այս ժամանակ, երբ որ մենք մեկուսացան ընկճման մեջ ենք, ընկճախտի հիասթափության մեջ ենք, մարդը կորցնում է որոշակի էներգիա եւ այդ էներգիան իր մոտ անընդհատ ուժասպառության եւ հոգնածության մեծ զգացողություն է առաջացնում, որը կարող է տևականորեն շարունակել նույնիսկ մեկուսացումը ավարտելուց հետո։ Այսինքն, երբ որ մեկուսացումը վերացնել, այս մարդը որպեսզի նորմալ կյանքի վերադառնա, բայց ինքը այնքան ուժասպառ է եղել, կարող չկարողանա նորմալ կյանքի վերադառնալ։ Դրա համար, այսինքն, այս սթրեսները ստեղծում են մարդու մոտ տրավմաներ եւ ինքը կարիք ունի բուժման, որպեսզի նորմալ կյանքի վերադառնա։ Հիմա իմ հարցը ձեզ, ինչ եք դուք ապրել այդ օրերին եւ այդ իրավիճակում ձեզ համար ինչն է եղել ամենաբարձը։ Ընկերների քիչ շփումը։ Ամենաբարձը եղել է քեզ համար ընկերների հետ քիչ շփվելը, այո, Անի։ Մյուսները։ Բարդ պարապմունքների առումով, որ պարապմունքները ավարտական դասարանում ենք սովորում, պարապմունքների չեն կարողանում գնալ, մի 2 ամիս չգնացին, դրանից հետո արդեն on-line էին կանում, մի քիչ բարդ էր անցումը սովորական կյանքից դեպի on-line-ին։ Հետաքրքիր է, այսինքն on-line կյանքը ձեզ համար ամենաբարդ մասն է եղել։ Շատ բարդ է եղել, քանի որ այս դպրոցի ծրագրերն ընդհանրապես չենք հասկացել, այդ on-line ինչ որ անցել ենք։ Հասկացա։ Ժորա, դու ինչ վիճակում ես եղել, ո՞րն է եղել ամենաբարձը քեզ համար։ Չի լսում։ Ժորա, լսում ես։ Սերյոժա, դու ինչ կասես։ Տանը շատ փակված լինելը եւ չափից շատ զգուշավոր լինելը։ Սիլվի։ Ինձ համար շատ բարդ է նաեւ որ ամեն օր դուրս գալուց դիմակ ես դնում, դա քեզ շատ է խանգարում։ Այսպես սահմանափակումները։ Սիրակի։
Ինձ համար on-line դասերն էր ամենաբարձրը։ Ես ինչ-որ շատ on-line դասերից։ Ասում ես ինչ-որ շատ եք նեղվել on-line դասերից։ Հետաքրքիր է։ Դելիք չենք ստացել այդ on-line դասերի միջոցով, ինչ որ գցնամ ենք դպրոցում։ Բարձր է, հետաքրքիր էր։ Հիմա այս ամեն ինչը եկեք ամփոփենք եւ անցնենք համավարակին եւ սահմանափակումներին Աստվածաշնչում։ Առաջի հարցը ձեզ մինչև կանցնենք դրա քննարկմանը։ Ովքեր են Աստվածաշունչ կարդացել։ Անկեղծ։ Ես։ Ես 5 կտակարանը։ Լավ։ Էլ։ Ես։ Լավ, երեխեք։ Այս վիճակը, պանդեմիան, համավարակը, ինչ-որ բանով նույնացնում եք նույն իրավիճակի հետ Աստվածաշնչում։ Կա նման իրավիճակ այնտեղ, հիվանդության։ Խնդիր, որի մեջ շատ մեծ շրջանակ է մարդկանց ներգրաված։ Դենց ձեր հիշում եք Աստվածաշնչում։ Այո, երբ մարդիկ ինչ-որ հիվանդությամբ էին վարակվում եւ նրանց այդ շփումից քորեր իրենց մոտ առաջանում։ Ապրես, ոնց որ մոտենում ես։ Հիշում ես այդ ինչ էր կոչվում այդ հիվանդությունը։ Կա մարդ, որ անվանումը չեմ։ Լավ, Անահիտ, այդքան բաներ որ ասել էլի լավ է։ Կա մարդ, որ ինչ? Ժանտախտի մասին։ Չէ։ Հələ հիշեք։ Աստվածաշնչում։ Ում բուժեց Հիսուսը, որ այդպես հիվանդությամբ էր։ Բորոտությունը, ճիշտ է։ Երեխեք, համավարակը եւ վարակիչ հիվանդությունները մարդկության մեջ եղել են շատ հին ժամանակներում։ Բայց երբ որ մենք նայում ենք, օրինակ Աստվածաշնչի կոնտեքստում որ մենք նայենք, բորոտությունը շատ մանրամասն այնտեղ ներկայացված է հատկապես 5 կտակարանում։ Եվ մենք կտեսնենք, որ մարդիկ հնում ավելի մեծ գիտակցություն են ունեցել այդ ամեն ինչի նկատմամբ, քան մենք հիմա որ այդքան զարգացած ենք հին մարդկանց։ Հիմա կտեսնենք ինչու։ Այո, բորոտության մասին է խոսքը։ Հիմա ինչ է բորոտությունը։ Ես ձեզ ասեմ։ Բորոտությունը ծագել է հին ժամանակաշրջանում եւ հայտնի է եղել այդ հիվանդությունը, տարածված է եղել Եգիպտոսում, Չինաստանում, Հնդկաստանում, այսինքն հին երկրներում եւ տարածվելով եկել հասել է մինչև կենտրոնական Աֆրիկա։ Դա շատ լուրջ միկրոբակտերիալ վարակ է, որի ժամանակ ախտահարվում են մարդկանց շնչուղիները, մաշկի վերին շերտը, այսինքն մաշկի լորձաթաղանթը եւ վերջույթները։ Եվ ինքը շատ ծանր հիվանդություն է, բայց փոխանցվում է ոչ թե օդի կաթիլների կամ ջրի կաթիլների միջոցով, այլ ուղղակի շփման միջոցով, սովորական շփման միջոցով։ Եվ եղել է շատ լուրջ սահմանափակումներ բորոտների հետ շփման ժամանակ, եւ ասել որ այս հիվանդությունը բուժվել է միայն 19-րդ դարում, պատկերացնեք ինչքան ուշ է ստացել, նորվեգացի մի բժշկի կողմից, որի անունով էլ այս հիվանդությունը հայտնի է բժշկության մեջ, կոչվում է Հանսենիոզ կամ Հանսենի սինդրոմ։ Ասեմ, որ Հայաստանում էլ են եղել բորոտներ։ Մովսես Խորենացին եւ Խավսոս Բուզանդը իրենց պատմություն հայոց գրքերում գրել են, որ Ներսես մեծ կաթողիկոսը, որին հաստատ դուք ճանաչում եք, անցել եք հայերենի պատմությունից, Ներսես մեծը հատուկ հիվանդանոցներ է ստեղծել, բորոտանոցներ են կոչվել, այսինքն բորոտությամբ հիվանդ մարդկանց համար, որպեսզի իրենց մեկուսացնի սովորական հիվանդանոցներ։ Դուք պատկերացնում եք, իրենք այդ գիտակցություն ունեցել են, որ բորոտները
պետք է բուժվեն ոչ այլ հիվանդ մարդկանց հետ, որպեսզի իրենց չվարակեն։ Ոնց որ մենք հիմա ենք մտածում, հա, առանձին բաժանմունքներ են առանձնացնում, բայց ժամանակի շատ հնում մերոնք առանձին հատուկ հիվանդանոցներ են դրա համար ստեղծել։ Այսինքն բավականին պատրաստված են եղել այս հիվանդությունը։ Եվ ես ասեմ, որ բորոտություն վարակը հին գտակարանում ներկայացվում է իբրև պատիժ Աստծո կողմից մարդկային անհնազանդության, չարության, մեղքերի եւ հանցանքների համար։ Հին գտակարանում ձեզանից մի քանիսը նշեցին, որ սա մարդկային մեղքերի համար Աստծո պատիժ է, ասեմ, որ նույնն է նաև բորոտությունն է եւ ընդհանրապես վարակները, համավարակները մեծ մասշտաբի, իրենք միշտ էլ ընկալվել են որպես պատիժ Աստծո կողմից ուղարկված մարդկության չարության դեմ եւ մարդկանց թափեցնելու համար։ Հիմա մենք այստեղ տեսնում ենք Մովսեսի մասին մի փոքրիկ գրված կա, որտեղ Մովսեսը ելից գրքում, երբ որ Աստված նրան պատվիրում է, հորդորում է, որ պետք է իսրայելացիներին հանի Եգիպտոսի գերությունից եւ տանի, Մովսեսը զարմանում է, ասում է, չեն հավատա, որ Աստված է ինձ առաքել, որ ես դա անեմ, ինձ չեն լսի եւ ինքը մի քանի նշաններ է ցույց տալիս, որ Աստծո զորությունը ինքը տեսնի, այդ թվում նաեւ որ ասում է ձեռքը դիստոցից մեջ եւ հանիր, տեսնում է, որ ձեռքը բորոտացավ, հետո նորից ասում դիստոցից մեջ եւ հանի եւ բուժվեց, այսինքն Աստված ցույց է տալիս Մովսեսին իր զորությունը, որ ինքը կարող է եւ հիվանդությունը տալ եւ բուժել։ Երկրորդը Մովսեսի քույր Մարիամն է, որ պատժվում է եւ բորոտությամբ է հիվանդանում, երբ որ Մովսեսին չարախոսում է եւ բամբասում է։ Ասած բամբասանքը մեղք է, դե իմացեք, եւ չի կարելի երբեք բամբասել եւ չարախոսել հատկապես հարազատների, ծրոջ, եղբոր, ծնողների համար։ Եվ այս ժամանակ, երբ որ Մարիամը Մովսեսին չարախոսում է, Աստված նրան պատժում է բորոտության հիվանդության եւ Մարիամը ստիպված է լինում 7 օր մեկուսացված մնալ, ժողովրդից հեռու որ չվարակի, եւ 7 օր հետո նա բուժվում է եւ նորից մարդկանց է միանում, որպեսզի շարունակեն Սինայի անապատով իրենց դեգերումները։ Մյուս դրվագը դա Նեյման Ասորի պատմությունն է, Նեյմանը Ասորի երազության ինչպես տեսնում եք եւ մեծ զորահրամանատար էր եւ նա հիվանդանում է բորոտությամբ շատ հիմա ճիշտ է, լավ գաղափար առաջացավ, Վիկտորինա հաղթած երեխեք, Նեյման Ասորին ով բժշկեր հին գտականում, հիշում եք։ Եղիա Մարգարեն։ Ով։ Եղիա Մարգարեն։ Չէ, Մարգարե էր, բայց Եղիան չէր։ Հələ հիշեք։ Հեսա ճամբարի տոմսերը վերցնելի են ձեր խելքը։ Վալենտինա։ Գոհար։ Երեխեք։ Ո՞ր Մարգարեն բուժեց Նեյման Ասորին։ Լավ, որտեղ բուժվեց, ոնց բուժվեց Նեյման Ասորին։ Երեխեք։ Գետի մեջ լվացվելով չբուժվեց։ Ավազանի մեջ։ Գետի մեջ ճիշտ ասում Սերյոժան, որ գետն էր։ Հորդանան։ Ապրես։ Սուրբ գետը։ Մնաց Մարգարեի անունն էլ ասեք ու ընդունված եք։ Չեք հիշում, Եղիսե Մարգարեն էր երեխեք։ Նեյման Ասորին շատ բժիշկներ էին նայել, բայց ոչ ոք չէր կարողացել օգնել։ Եվ իր աղախինը 14-ամյա մի հրեա աղջիկ էր։ Եվ նա Նեյմանի կնոջը ասում է, որ իրան կարող է Եղիսե Մարգարեն բուժել, եւ ինքը պիտի գտնի իսրայելացիների երկիրը եւ գտնի այդ Մարգարեին, որպեսզի բժշկվի։ Եվ այդպես էլ լինում է։ Նեյմանը գնում է եւ Եղիսեն իրեն ասում է, որ Հորդանան գետով պետք է լվացվես եւ բուժվես, եւ այդպես էլ լինում է։ Բայց դա արվեց ոչ թե Նեյմանի պատժելու համար, այլ Եղիսե Մարգարեի եւ իսրայելացիների Աստծո զորությունը ցույց տալու համար, որ Ասորի բժիշկները չկարողացան իրան բուժեին, բայց իսրայելացիների Մարգարեն եւ իսրայելացիների Աստվածը իրեն զորությամբ բուժեցին իրեն։
Մյուսը Գոզիա թագավորն էր, որին պատժեց Աստված բորոտության հիվանդությամբ, որովհետև ինքը իրեն թույլ էր տվել վերագրել իրեն քահանայական շնորհն ու իշխանությունը, որովհետև մտել էր տաճար, Աստծո տաճար եւ քահանաների ձեռքից բուբարը վերցել էր, սկսել էր ցանկացել էր խնկարկել։ Քահանաները իրեն ասել են չանես նման բան, որովհետև դա քահանաների շնորհն է եւ դու իրավունք չունես բուբար ձեռքից առնելու, բայց ինքը ցույց տալու համար, որ ինքը թագավորն է, փորձեց դա անել եւ պատժվեց, որտեղ բորոտությամբ համակվեց իր տակատը, նշանը երևաց եւ հիվանդացավ։ Սա է դարձյալ Աստծուն չհնազանդվելու եւ մեղք գործելու որպես հետևանք է։ Ինչ էին անում, երեխեք, տեսեք, 5 տականի մասին ենք խոսում, Քրիստոսի ծնունդից առաջ 5 ժամանակներ, բայց հիանալի տիրապետում էին ամեն ինչին։ Ասեմ, որ Ղևտացիների գիրքը որ գրքերի մեջ էր մտնում, երեխեք, հաղթած երեխեք։ Հա՞։ 10 նամակներ է թաշտոց։ Վայ։ Ինչ։ Հələ մտածեք։ Շուտ։ Հնգամատյանի մեջ չէ՞։ Հնգամատյանի մեջ, այո, շատ ճիշտ է, Անահիտ։ Հնգամատյանի գրքերից մեկն է Ղևտացիների գիրքը։ Իսկ Հնգամատյանի հրեաների ինչն էր։ Ինչն էր Հնգամատյանը, չէր կարևորվում։ Օրենքն էր իրենց։ Օրենքը, Թորան։ Ամբողջ իսրայելացիների օրենքը կանոնակարգվում էր Հնգամատյանի գրքերով։ Եվ Ղևտացիների 13-14-րդ գլխում մանրամասն գրված է, թե ինչպես պետք է վերաբերվեն բորոտի հետ։ Մարդը, որ բորոտությամբ է բռնված, ինչպես պետք է բուժվի, ով պետք է զբաղվի իր բուժմամբ։ Եվ բորոտների բուժմամբ զբաղվել են քահանաները։ Եթե ավետը ասեց, որ դա Աստծո հետ կապ չունի եւ միայն բժիշկները պետք է բուժեն, ես կարծում եմ, որ բժշկությունը դա Աստծո տրված շնորհ է ավետ։ Որովհետեւ բժշկության մեջ բժիշկները բազմից են եկել հասել միտեղ, որտեղ բժշկությունը վերջացել է, բայց Աստծո հրաշքը կյանք է փրկել։ Եվ այդտեղ բժշկությունը պատասխան չի ունեցել։ Եվ ասեմ, որ կա արտահայտություն բժիշկ Աստծուց։ Եվ բժշկությունը Աստծուց է, որովհետև առաջի բժիշկը Հիսուս իր օրինակով ցույց տվեց բժշկելը, եւ դրա համար քահանաները իրենց վրա ստանձնել են նաեւ բժշկի լիազորությունները, բայց դա չի նշանակում, թե ժամանակ բժիշկ չկար, ոչ։ Պարզապես իրենք ունեին քահանայական շնորհ եւ հոգեվոր իշխանություն եւ կարողանում էին նաեւ դրանով զբաղվել։ Ինչ էին անում։ Առաջինը դիագնոզում էին, զննում էին մարդուն, նայում էին վրայի ախտանշանները եւ հայտնաբերում էին, որ նա բորոտ է, այսինքն վարակը հայտնաբերում էին։ Հայտնաբերեցին անմիջապես համայնքից, բանակատեղիից մեկուսացնում են, որ մյուսներին չվարակի։ Հետո ստիպում էին, որպեսզի ինքը հիգիենայի կանոններին հետևի եւ կային հստակ կանոններ սահմանված։ Մարմինը խնամելու, հագուստները խնամելու, ինչպես նաև տունը մաքրելու, այսինքն ինչպես պիտի անեին, որ ախտահանեին ամբողջ տարածքը բորոտության ախտից, որպեսզի մյուսներ չվարակվեին։ Նոր կտակարանում ենք մենք տեսնում հիշեցինք այդ դեպքը, չէ՞, ինչպես բորոտերի բուժեց Հիսուսը, եւ հիշում եք միտեղ ինքը բուժեց դիպչելով բորոտներին։ Իսկ այս բորոտությանը բորոտերի չէր կարելի դիպչել, չէ՞, որովհետեւ դա փոխանցվում է շփման մեջ։ Բայց Հիսուս չուներ այդ խնդիրը, նա Աստծո որդին էր, ուներ հոգեվոր իշխանություն, աստվածային զորություն եւ ինքը վարակ վերցնելու կատարյալ մարմին ուներ, դա չէր կարող վարակ վերցնել եւ դրա համար ինքը առանց երկմտելու դիպչում էր բորոտ հիվանդին եւ բուժում է նրան։ Երկրորդ տեղում մենք տեսնում ենք, որ ինքը չի դիպչում, ուղղակի խոսքով է բուժում, ասում է դու մաքրվել ես, գնա եւ քեզ ցույց տուր քահանային։ Այսինքն որից հետո այդ 10-ից ընդամենը մեկն է վերադառնում։ Այո, շատ ճիշտ է Վալենտինա, դա էլ ինչի մասին է խոսում։ Մարդկային երախտագիտության տկարության, որ 10 հոգու բուժեց,
բայց 11-ը հետ վերադարձավ շնորհակալություն հայտնելու Հիսուսին։ Էդ էլ մեր մասին է խոսում, չէ՞ որ մեզ շատ բան են անում, բայց մոռանում ենք շնորհակալություն հայտնել։ Բայց դա էլ իր համար բավական էր, 10-ից մեկն էլ որ եկավ իրեն հերիք էր, եւ այստեղ կարևորվում է խոսքով բուժելու կարևորությունը։ Այ հոգեվոր, հոգեկան տրավմա ստացած մարդուն գործիքներով բուժել պետք չէ։ Խոսքով է պետք բուժել։ Աստծո խոսքով։ Հիմա տեսնենք անցանք Աստծո խոսքով բուժելուն։ Մենք ունենք բավականին դրվագներ եւ հատվածներ, որոնք կոնկրետ իրավիճակների են վերաբերվում։ Հիմա տագնապի եւ վախի ժամանակ ինչն է, որ պետք է մարդուն հանդարտեցնենք, որտեղ փոթորկի մեջ է։ Հանդարտ մնացեք եւ ճանաչեք, որ ես եմ Աստվածը։ Այո, ինչքան էլ մենք հույսերս դնենք, որտեղ հույսեր դնենք, այլ հավատամ, վստահենք բժիշկներին, բայց պիտի իմանանք, մոռանանք, որ Աստծուն պիտի անվերապահորեն հավատանք եւ հույսներս իրեն դնենք, որովհետեւ եթե Աստված որոշել է մեզ փրկել, ինքը արդեն մեզ փրկել է։ Եվ բժիշկը զուտ միջնորդ է այդ բժշկությունը եւ փրկությունը մեր վրա տարածելու համար։ Հիշում եք այս արտահայտությունը, քաջալերվեք, ես եմ, մի վախեցեք։ Որ դրվագից է այս։ Երբ մարդիկ կարծում են, թե ուրվագանակ հայում, այով։ Հիսուս քայլում էր ծովի ջրի վրայով։ Այո, որովհետև մարդիկ տեսան, վախեցան, ալեկոծություն էր նայեց, ծով փոթորկված էր, եւ ասեց քաջալերվեք, ես եմ, մի վախեցեք։ Սա պետք է մեզ համար լինի ապացույց եւ մնայուն հիմք, որպեսզի մենք մեր հոգու ալեկոծության ժամանակ երբեք չվախենանք եւ քաջալերվենք իմանալով, որ Հիսուս մեզ հետ է եւ մեզ բժշկողն է եւ մենք իրեն միայն ունենք բժիշկ։ Եվ չմոռանանք այս դրվագը, որ ասում է Հովանու ավետարանում, խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ձեր սիրտը թող չխռովի եւ չվախենա։ Երեխեք, մի բան հիշեք ընդմիշտ, մարդուն խաղաղություն տվել է Աստված։ Եվ չի կարելի այդ խաղաղությունը մեկս մյուսից խարխլել, որովհետև այն ինչ մեզ տվել է Աստծուց, մենք չենք կարող դա խլել։ Ուստի այդ խաղաղությունը մենք պետք է փորձենք պահպանել, որովհետև դա Հիսուսից տրված մեր ժառանգություններից մեկն է, եւ չպետք է նման դեպքերում, ինչ որ հիվանդության, վարակի դեպքում մենք տագնապի մեջ մնանք եւ խարխլենք այն խաղաղությունը, որ նա է մեզ տվել, որովհետև այդ խաղաղությունը ինքը մեզ թողել է։ Խոսահատության ժամանակ պետք է հիշենք Պետրոս առաքյալի խոսքերից այս մեկը, որ ընտրել եմ ձեզ համար, թե դրանք բազում են։ Ձեր բոլոր հոգսերը Աստծո վրա գցեք, որովհետև նա է ձեր մասին հոգ տանողը։ Այո, որովհետև եթե մենք մոռանում ենք Աստծո մասին եւ անընդհատ մեկս մյուսի վրա ենք նեղում, պետք է մոռանանք, որ Աստված երբեք մեր մասին չի մոռանում։ Եվ պետք է մենք մեր հոգսերը իրեն տանք, որովհետև այո, մեր մասին հոգ տանող խնամողը ինքն է, որովհետև նա արդեն իսկ նախապես մտածել ու հոգ է տարել մեր մասին, այսինքն նա ինքը գիտի ինչ է մեզ սպասում եւ ինչպես պետք է մեզ դուրս բերի այդ իրավիճակից, պարզապես մենք պետք է բաց լինենք հասկանալու եւ ընդունելու այն, ինչը որ երբեմն աչքերս փակում եւ ականջներս փակում են, որպեսզի չլսեն։ Մեկուսացվածության ժամանակ Եվրայեցիներից այդ հատվածը, որ քեզ երբեք չեմ թողնելու եւ չեմ լքելու։ Ինչքան էլ որ մենք տկարության, հուսահատության ժամանակ մտածենք, որ մենք մենակ ենք, անօգնական ենք, մեր կողքին ոչ մեկ չկա եւ մենք մեզ հեռացնում ենք Աստծուն նման մտածումներով, այնուամենայնիվ Աստված մեզ երբեք չի լքում ու չի թողնում, որովհետեւ ուղղակի վերևի ինչպես ծնողներ երեխային հսկում, թե մինչև ուր պիտի գնա հասնի, այնպես էլ Աստված է մեզ, որպես մեր հայր, երկնավոր հայր, վերևից մեզ հսկում, թե այդպես մոլորության ու անորոշության մեջ մինչև ուր ենք գնալու։ Եվ երբ որ հասնում ենք ծայրին, ինչպես որ երեխայի ձեռքից է ծնողը բռնում, որ չընկնի եւ փրկում է, այդպես էլ Աստված է մեզ բռնում եւ փրկում եւ չի թողում մեզ, ուստի մենք իրավունք չունենք մտածելու,
որ մեզ Աստված թողել է կամ լքել է։ Հիմա հասկանանք, թե ինչն է մեզ օգնում հաղթահարելու տագնապի իրավիճակը եւ ինչն է ձեզ խանգարում հաղթահարելու տագնապի իրավիճակը։ Ասացեք ինձ, սիրելիներս, ինչն է ձեզ օգնում հաղթահարելու տագնապի իրավիճակը։ Երևի օգնում է լավատեսությունը, որ ժամանակ այս ամեն ինչ կվերջանա, ու մենք կվերադառնանք մեր նախկին կյանքին։ Լավատեսությունը, շատ լավ, ուրիշ։ Պետք է իմանալ, որ ոչինչ հավերժական չէ։ Լավ։ Նաև հին պատմությունով հին ժամանակներում էլ այսպիսի շատ հիվանդություններ են եղել ու բոլորն էլ անցել են ու մի օր կգա որ այս հիվանդությունը կանցնի կհաղթահարենք։ Շատ ապրես։ Պետք է հավատանք, որ այս հիվանդություններ կավարտվի։ Ինչպես։ Պետք է հավատանք, որ այս հիվանդություններ կավարտվի։ Շատ լավ։ Աստծուն վստահելը։ Աստծո վստահելը, շատ լավ, ապրես։ Անահիտ, Սիրարփ, ինչի՞ չեք խոսում։ Սիլվի։ Ես ասացի լավատեսությունը։ Հա, կներեք։ Մյուսները։ Պետք է նաև ինքնավստահ լինել եւ հավատալ մեր ուժերին, որ կարող եք մեկ ինքնուրույն հաղթահարել այս հիվանդությունը։ Այո, ավետ։ Պետք է հիշել, որ Աստված ոչ ոքի չի մոռանում։ Երբ հիշում եմ, որ այս հիվանդությունը բուժում ունի։ Շատ ապրես։ Գոհար։ Լսում եմ։ Արդեն ամեն ինչ ասեցին, բայց էլի վստահ ենք Աստծուն, որ ինչ որ պետք է կլինի։ Լիանա Ավետիսյան։ Հենց հավատի այդ ներշնչանքն էլ կարա մեծ նշանակություն ունենա։ Ներշնչանքի միջոցով էլ հենց կարող է ամեն ինչ բուժվել հավատով։ Իսկ քո կարծիքով ինչն է խանգարում հաղթահարելու տագնապի վիճակը։ Կանոնների չպահպանումը երևի ու կարոտ ինչ որ հարազատների նկատմամբ։ Լավ, ուրիշ։ Լարվածությունը։ Հիվանդության մասին։ Ինչը, մի հատ էլ կասես։ Տարբեր տեղեկություններն ու տարբեր կարծիքները։ Շատ լավ է, ապրես։ Բարակի լայն տարածումը։ Ապա տեղեկատվությունն ու մարդկային չմտածելը բարակի մասին։ Ճիշտ է։ Շատ լավ պատասխաններ եք տալիս։ Մեր բոլորիս թերահավատությունը ընդհանուր այս համաճարակի մասին։ Հիմա տեսեք, տագնապային հույզերի հաղթահարման ինչպիսի ձևեր կան նաև։ Ընդունեք, որ սա տրավմատիկ իրավիճակ է եւ ձեզ զգացմունքների նորմալ վերաբերեք։ Այսինքն նորմալ է, որ դուք վախենաք, անհանգստանաք, անօգնական ձեզ զգաք, դա լրիվ նորմալ հույզեր են, երեխեք։ Ուշադրություն դարձնելով, թե ձեզ ինչ են ասում, կարող եք ավելի լավ արձագանքել։ Այսինքն հեչ պարտադիր չի, որ դուք անընդհատ վատ արձագանք տալ, այդ ձևով էլ դուք, այսինքն լավ արձագանք տալով էլ դուք կարող եք ձեր հույզերը հաղթահարել։ Ձեր կորուստների ցանց կազմեք։ Այսինքն դուք կարող եք կազմել, թե ինչ կարող եք կորցնել եւ փորձեք հասկանալ, թե նման բաները կորցնելուց դուք ինչ եք զգում, դրանց կարևորությունը հասկանալու։ Կարող է դուք մի 20 պունկտեր, 20 հատանոց ցանց կազմեք, հետո որ սկսեք մտածել, տեսեք, որ դրանց կորցնելը ձեզ համար այդքան էլ էական չի եւ դուք մինչեւ այդ ավելի վատ եք դա պատկերացնում։ Հա? Կորուստներ ունենալու դեպքում նորմալ է, որ դուք ծխրեք, այսինքն եթե նույնիսկ այդ բանը, որ դուք գրել եք, պատկերացրեք, եթե դա կորցնեք շատ վատ կլինի ու ծխրեք, դա էլ նորմալ վիճակ է։ Ձեր բուռն հույզերը հանդարտեցնելու համար եղանակներ գտեք։ Ինչպես օրինակ, դանդաղ խոր շնչելը, պատկերացնելով այնպիսի տեսարաններ, որոնք ձեզ օգնում են հանգիստ զգալ։ Ուշադրություն դարձրեք, թե ձեր մարմնի մեջ որտեղ եք սթրես զգում։
փորձեք թույլատնել ձեր մարմնի այն մասերը, որտեղ լարվածություն եք զգացում։ Հիմա բացատրեմ։ Հնարավոր է, որ այդ լարվածության ժամանակ հատկապես դա լինում է, ասենք, մեկուսացվածության կամ անալիզներ հանձնելու, սպասելու ժամանակ դուք ունենաք լարվածությունից շնչահեղձության զգացողություն, ասենք, կրծքավանդակում սեղմումները զգա, կոկորդը սեղմվի, հա սպազմատիկ վիճակում լինի։ Այդ ժամանակ դուք պետք է շնչառական վարժություններով դες փորձեք թույլատնել, որպեսզի ստրեսը այդ հատվածներից դուրս գա։ Կամ փորձեք, ասեք, ինչ տեսարաններ եք շատ սիրում, բնության, ջրային, անտառ, փորձեք մտովի տեղափոխվել այդ տեսարաններում, եւ դες կոմֆորտի զգացողությամբ կարողանաք այդ հույզերը ավելի մեղմացնել կանգնապային։ Դուք կարող եք նաև ձեր զգացմունքների մասին խոսել այն մարդկանց հետ, որոնք վստահելի են եւ գիտեն ձեզ լսել, դրանց պատմությունները։ Դրանք ովքեր երեխեք շփումներ ունեն քահանաների հետ, իրենց համայնքների, լավ կլինի, որ իրենց քահանաների հետ խոսեն նման վիճակներում, որտեղ իրենք կարող են վստահելի են քահանաները, բայց գիտեն լսել, նաև կարող են իրենց հարուստ փորձառությամբ ձեզ հետ կիսվելով օգնեն, որ դուք նկատեք, որ այն ինչ որ հիմա կա, այդքան էլ սարսափելի չէ այն իրավիճակների հետ, որ քահանան տեսել է նախկինում կամ բախվել է այդ խնդրի հետ, ուրիշների կյանքից դեպակները ձեզ պատմելով, հասկանում եք, ուստի խոսելը շատ կարևոր նշանակություն ունի։ Ամոթումը, ոգետրավմայի ամոթումը երեխաներ ուշեք, սկսվում է լսելուց, մարդուն լսելուց։ Ինքը երբ որ ինքը սկսում է խոսել, ինքը արդեն մտնում է ամոթման process-ի մեջ։ Աստծուն անկեղծ ասեք, թե ինչ եք զգում։ Դա կարող է լինել, ասենք, ձեր զրույցը Աստծու հետ առանց քահանայի միջնորդության։ Ձեր ուղղակի կապը։ Ապավինեք ձեր հանդեպ Աստծո հոգածությանը։ Որովհետև ես խոսում ենք այդ մասին, եւ դուք եթե լիակատար ապավինում եք իր հոգածությանը, դուք կարող եք նաև թեթևության զգացողություն ունենալ։ Դուք կարող եք քաջալերել ձեր շրջապատի դեռահասներին, որպեսզի արտահայտեն իրենց զգացմունքները խոսքի, արվեստի կամ խաղի միջոցով եւ լսեք նրան։ Դուք կարող եք միասին ձեր ընկերների հետ այդ դժվարին օրերին կազմակերպել խաղ, կազմակերպել ինչ-որ նկարչական մրցույթ, երաժշտության լսել, ֆիլմի դիտում եւ փորձեք այդ ճանապարհով ձեր տագնապները հաղթահարել։ Տագնապի հաղթահարման լավագույն միջոցներից է նաեւ ընտանեկան ճաշել պատրաստելը միասին, որը բավականին օգնում է լարվածությունը թույլատրել։ Հիվանդության, դրա վտանգների եւ համարժեք վերաբերմունքի մասին տեղեկատվության հուսալի աղբյուր գտեք։ Մենք խոսեցինք բազմիցս եւ ուզում ձեզ հիշեցնենք։ Խուսափեք դեզինֆորմացիոն կայքերից։ Պարզապես փակեք այդ էջերը ձեր Facebook-յան էջում եւ մի թողեք, որ դրանք հոսեն եւ ձեր աչքի առաջ վախը, որովհետեւ տեսնելով դուք կարդում եք, դա կարդում եք, բերում է մյուս նյուզը, նրանից հետո մյուսը, դուք կորցնում եք ձեր ժամանակը, դուք լարում եք ձեր նյարդերը, ընկնեք մոլորության մեջ եւ ընկնեք վախի մթնոլորտի մեջ։ Ուստի այդ ամեն ինչից խուսափելու համար ձեզ ուղղակի անհրաժեշտ է դրանք փակել եւ հետեւել միայն պաշտոնական տվյալներին, առողջապահության նախարարության, պարետատան եւ հանրային տվյալներին, որովհետեւ նման կառույցների նպատակ չեն հետապնդում մարդկանց վախի մեջ պահելու, որովհետեւ դրանից երկիրը եւ պետությունը ոչ մի շահ չի հետապնդում։ Դա միշտ հիշեք, հա։ Աստծո հետ խոսելու ժամանակ անկեղծ ասեք այն, ինչ զգում եք, այսինքն ձեր բոլոր էմոցիաները իր հետ բացեք։ Տագնապի հաղթահարում մեկուսացման դեպքում։ Եթե Աստված մի արածի երկրորդ ալիքի ժամանակ ստացվի այնպես, որ դուք հանկարծ մեկուսացեք, փորձեք այս կետերով ընթանալ, այսինքն շփվեք մարդկանց հետ առանց սերտ ֆիզիկական շփման, այսինքն հեռախոսով, առցանց կամ այլ եղանակով, բայց անպայման շփվեք, որովհետև մեկուսացման ժամանակ շփումը մարդկանց հետ շատ կարևոր գործոն է։ Ուրիշներին հաղորդակից դարձեք սուրբ գրային այն հատվածներին, որոնք քաջալերում կամ սփոփում են ձեզ։ Այմա տեսեք, ես դուրս եմ ձեզ շատ չծանրաբեռնելու համար սուրբ գրային ընթերցումներով ես ձեզ քիչ բաներ եմ տվել։
բայց դուք ունեք աստվածաշնչեր եւ բավական տեղյակ եք աստվածաշնչ։ Դուք ինքներդ գտեք այդ համարները, այդ հատվածները եւ փորձեք ձեր միջավայրում, ձեր հասակակիցների մեջ անցկացնել ընթերցում եւ քննարկում։ Փորձեք հասկանալ եւ վերլուծել այն ինչ որ ասվում է, ինչ նկատի ունի եւ դուք ինչպես եք դա ընկալում։ Հեչ պարտադիր չի որ դա ձեզ մեկնի քահանան։ Դուք ձեր մոտեցումը կարող եք ունենալ այդ ամեն ինչի հանդեպ։ Դուք կարող եք որոշակի ռեժիմ սահմանել, այսինքն օրինակ նախորդ հանդիպման ժամանակ մեկը ասեց, որ ես ամենաբարդ եղել է, որ գիտակցել եմ, որ այս օրերին իմ ժամանակը վատնում եմ անիմաստ եւ իմ ժամանակը անցկացնում եմ անիմաստ հեռախոսի մեջ։ Հիմա դուք կարող եք պլանավորել ձեր օրը ռեժիմ սահմանելով եւ ձեր ժամանակը անիմաստ չվատնեք, այսինքն սահմանեք երբ պիտի քնից արթնանաք, նախաճաշեք, այնուհետև ֆիզիկական վարժություն կատարեք, կանոնավոր կերպով հանգստանաք, մաքուր օդի, այսինքն դուք ձեր օրը պիտի պլանավորեք, որպեսզի անիմաստ ժամանակի կորուստ չունենաք այդ ընտանիքը։ Անեք այն, ինչ որ ձեզ համար հաճելի է, այն ինչ որ ժամանակի նորմալ կյանքի ընթացքում, երբ որ դուք տրված եք եղել բազմաթիվ զբաղմունքների եւ ինչ որ բաներ ուզեցել եք անել ժամանակ չունենալու պատճառով չեք կարողացել անել, այդ ժամանակ մեկուսացման դեպքում լրիվ ժամանակն է, որ դուք դրանով զբաղվեք եւ հաճույք ստանաք դրանից։ Եվ որ ամենակարևորն է, ես ձեզ ասեմ, որ մեր շրջապատում եղել են բազմաթիվ մարդիկ, երեխեք, կովիդով հիվանդ ընտանիքներ, որոնք շատ մեծ օգնության կարիք են ունեցել իրենց շրջապատում։ Կա այստեղ մեկը, որ օգնություն է ցուցաբերել այդպես մի ընտանիքի, թեկուզ հասարակ իրանց համար հաց առելով դրանցակ թողել։ Կա մարդը։ Որևէ մեկին օգնել եք երեխեք։ Այո։ Ում եք ոնց ես օգնել։ Մեր հարևանը էլի վարակվել էին, հացը գնում ենք, դնում ենք իրանց դրան դեմը։ Ուրիշ օրինակ ունենք բացի ավետից։ Սիրուժայց կներես։ Չունենք օրինակ։ Ուրեմն հիմա ճիշտ ժամանակն է, որ հիշեք, որ եթե նման իրավիճակ նորից կրկնվի, դուք կարող եք լուրջ գործոն լինել եւ մեծ օգնություն ցուցաբերել նման ընտանիքում գտնվող մարդկանց եւ դրանով կարեւորել նաեւ ձեր գոյությունը ուրիշների կյանքում։ Եվ ի վերջո իմաստալից գործեր գտնեք ձեզ համար շրջապատին օգուտ տալու նպատակով։ Հիմա ես ուզում եմ, որպեսզի մի վարժություն անենք եւ դրանով ամփոփենք մեր այսօրվա հանդիպումը։ Պատրաստ եք։ Այո։ Ուրեմն սա շատ կարևոր վարժություն է, որի հիմքը ընկած է ձեր պատկերացումներն ու երևակայությունը։ Հիմա խնդրում եմ, որպեսզի դուք ներքուստ խաղաղվեք, լրիվ խաղաղ վիճակ ընդունեք եւ ձեզ պատկերացնեք ուսապարկով կամ պայուսակով։ Պատկերացնում եք։ Պատկերացրեցիք ձեզ։ Այո։ Հիմա մտածեք ձեր ունեցած անհանգստությունների մասին, ինչի համար եք անհանգստանում եւ մտքով այդ պայուսակը բացեք ու սկսեք հերթով այդ անհանգստությունները դնել պայուսակի մեջ։ 2 րոպե ձեր ժամանակ հերթով դրեք պայուսակում ձեր բոլոր անհանգստությունները։ Ինչի համար եք անհանգստան, դրանք մի քանիսը կարող են լինել, այդպես կամաց սիրուն խնամքով շարեք պայուսակում։ Շարեցիք։ Հիմա դրեք ձեր ուսին այդ պայուսակը ու զգացեք ծանրությունը։ Ծանր է պայուսակը։ Չէ։ Հիմա այս նախադասությունները եկեք կարդանք, այս համարները նոր կտականի։ Ոչնչի համար մի մտահոգվեք, այլ ամեն բանում աղոթքով եւ պահանջանքով, գոհաբանությամբ հանդերձ ձեր խնդրանքները թող հայտնի լինեն Աստծուն։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից գերիվեր է, ձեր սրտերն ու ձեր մտածումները պիտի պահպան լինի Քրիստոս։
Ձեր բոլոր հոգսերը Աստծո վրա գցեք, որովհետև նա է ձեր մասին հոգ ստանող։ Հիմա այս ամեն ինչը լսելուց հետո բացեք ձեր պայուսակը մտքով եւ անհանգստությունների ձեր բեռը միջից հանեք ու տվեք Աստծուն այդ անհանգստությունները։ Մի 2 րոպե մտածելուց հետո որ տալիս եք Աստծուն, բայց այդ անհանգստությունները միայն այս վիրուսի հետ են։ Ոչ միայն։ Ընդհանրապես ինչ անհանգստություններ ունեք։ Հիմա պայուսակի միջից հանեք ու հերթով Աստծուն բերեք։ Այ ինչը կտայիք իրեն, ինչը կպահեիք ձեզ, կամ գուցե ամեն ինչ տայիք իրեն, ոչինչ ձեզ չպահեիք, կամ ընդհանրապես գուցե չեք ուզում իրեն տալ ամեն ինչ ձեզ եք պահում։ Ընդամենը մի հատ էր, անհանգստություն տվեցինք Աստծուն։ Տվեցինք։ Էլով կա։ Հիմա դե որ տվեցիր այդ մի անհանգստությունը Աստծուն հլեց պայուսակը վերցրեց, թեթևությունը զգում ես հիմա։ Նույնն է, ինչ առաջ։ Ուրեմն չի թեթևացրել։ Ումը լավ չես տվել։ Առաջ էր թեթև։ Դե կա դատարկ պայուսակի թեթևություն եւ կա քիչ բեռով պայուսակի թեթևություն։ Թեթևացաք։ Այո։ Այո։ Դե բարի դու կարող եք նայել ձեր շրջապատի վրա կիրառել, բայց անպայման պետք է նոր կտականյան տողերը կարդաք, որպեսզի հասկանաք, տալու եք եւ ինչը պիտի տաք։ Այսքանը երեխաներ, հարցեր ունեք։ Դասի մասին, դասից դուրս, ընդհանրապես, բուժող, ինչ ունեք։ Մեր մյուս դասը ամսու 7-ին է, չէ՞։ Մի վարքյան։ Չէ, մի րոպե երեխեք։ Հա, ամսի 7-ը։ Ճիշտ է, դուք երկրորդ խմբն եք։ Այո, ժամը 7-ին է, երեխեք, բայց ժամը 4-ին է լինելու։ Հա։ Բոլորը 4-ին ենք սկսելու, եթե հարմար է ձեզ, կխնդրեմ, որ 4-ից 10 պակասից մտնեք, լավ։ Այո, ծրփանկարչության համար։ Ծրփանկարչությունը ամսի 17-ին է սկսելու, ժամը 12-ին։ Ձեզ կուղարկին կերանին, ուշադիր կլինեք։ Ուրիշ հարցեր ունեք, երեխեք ջան։ Ոչ։ Ամեն ինչ հասկանալի։ Հարցրեք Լիանա ջան։ Երեխաներ շատ ես հավանեցի ձեզ հետ միասին լսում էի։ Ես ուրեմն ներկայանամ, իմ անունը Լիանա է։ Քիթարյան, ես կլոր սեղան հիմնադրամում եմ աշխատում, որպես ծրագրերի պատասխանատու, եւ այս ծրագիրը մենք Հայաստանյան Աստվածաշնչյան ընկերության հետ միասին ենք իրականացնում ֆինանսական տեսակետից եւ ձեր դասավանդողը, ինչպես տեսնում եք, եւ ծրագրի ղեկավարը Մարիաննան է Ապրեսյան։ Ես մեծ հաճույքով լսեցի այսօր, ձեզ հետ միասին մասնակցեցի, ինձ համար շատ հետաքրքիր բաներ պարզաբանեցի։ Մի հարց եմ ուզում ձեզ տամ։ Արդեն բավականին երկար ժամանակ է, չէ՞, որ այդ COVID-19 Հայաստանում է եւ բոլորս մենք զգում ենք մեզ վրա այս կամ այն դրա ազդեցությունը։ Տնից դուրս չեն գալիս, դիմակ ենք կրում, մի ժամանակ ձեռնոց ենք կրում։ Հիմա ոնց եք ձեզ զգում, առաջվա, ասենք, մի քանի ամիս առաջ եւ հիմա կարող եք համեմատություն անեք։ Հնարավոր է, որ դուք հիմա ձեզ թույլատրել եք, այսինքն այդքան էլ ուշադիր չեք ձեր ձեռքերը լվանալուն կամ, չգիտեմ, այլ կանոններ, այսինքն դուք սովորեցիք այս իրավիճակին եւ մտածում եք, որ ձեզ հաջողվել է արդեն դրանից այսպես զերծ մնալ եւ դա ձեզ բավական է, հիմա կարող եք ավելի, ասենք, հեշտ նայել դրան, թեթև նայել, մի քիչ դուրս չընդունել, կա այդպեսի զգացմունք կամ Այդքան էլ ավելի լուրջ չենք ընդունում, ինչքան առաջ։ Տեսնում եք, շատ կարևոր հարց է դա, ես ինձ վրա եմ զգացել։ Ես վերջերս նկատել եմ, որ եթե ես առաջ գալիս էի, ասենք, խանութից, ձեռնոցներս հանում էի, գցում էի առանձին տոպրակի մեջ, բանալիները խոնավ անձեռիցքով,
բռնիչը դրան սրբում էի, հետո շատ ուշադիր էի, հեռախոսը սրբում էի անընդհատ։ Հիմա ես սովորել եմ դրան եւ զգում եմ, որ առաջվա նման չեմ կատարում։ Ճիշտ է, դիմակը կրում եմ, ձեռքերս լվանում եմ, բայց որոշ հիգիենայի պայմաններ, որոնց նկատմամբ ավելի խիստ էի, հիմա ես թույլատրել եմ ինձ։ Տեսնում եք, բոլորիս մոտ դա կա։ Այո։ Կարծում եմ, որ պետք է մենք աշխատենք չթույլատնենք մեզ։ Եվ ես իմ կողմից ձեզ եմ ուզում ասեմ, դուք էլ փոխանցեք ձեր ընկերներին, եղբայրերին, քույրերին, տան անդամներին, որ մարդը սովորում է ցանկացած իրավիճակի եւ կորցնում է իրեն ուշադրությունը եւ կարող է թույլատրել եւ իրոք արդեն չհետեւել այնպես որ առաջ էր հետեւում։ Կողմից դա եմ ուզում ձեզ ասեմ։ Այո, շատ ճիշտ ասեցիք, շատ դիպուկ է Լիանա ջան, դա կոչվում է սոցիալական ադապտացում։ Այո, ընդհանրապես, բայց ոչ գիտակցության մակարդակի բարձրացում։ Ես ուզում եմ, որ մեր գիտակցական մակարդակը բարձրանա, որովհետև դա միայն ու միայն մեր շահերից է բխում։ Միայն մեր շահերից է բխում։ Եվ իմացեք, որ լավ կլինի, որ դες պաշտպանեք եւ չհիվանդանաք։ Ով որ ասում է, որ ավելի լավ է մի հատ հիվանդանաց պրծնես, ես կասեմ, որ ոչ, որովհետեւ մի հատ որ հիվանդացած, թեև առողջանում են, բայց առողջության մի որոշակի տոկոս օրգանիզմից ուժում է դրանում։ Ուստի լավ կլինի, որ դուք ֆիզիկապես ամբողջականությունը դες պահպանեք, ուղղակի լինեք զգոն, երբեք չթույլատրեք։ Գրկում եմ բոլորից, շնորհակալություն եմ ձեզ հայտնում, սիրում եմ ձեզ, առողջ եղեք, ապահով եղեք, լավ եղեք, կմիանանք ուրբաթ օրը ժամը 4-ին։ Ուրբաթ օրը ժամը 4-ին։ Լավ եղեք, Շնորհակալություն։ Շնորհակալություն, ստեսություն։